Զեկույց է, այսինքն հրապարակվում, այսինքն այդ միջազգային տարբեր հետազոտություններ որ լինում են, այ մենք որ մտնենք նույն Առնիկայի հետազոտությունների կայքեր, մենք կտեսնենք տարբեր երկրների հետազոտություններ, այդ թվում Ղազախստանի։ Հիմի չեն ասում, օրինակ էդ է հետաքրքիր, չեն ասում, ինչու չի իրականացնում, ասենք, Առնիկան Ադրբեջանում, բախ չեն ասում, օրինակ, որ Ղազախստանում իրականացվում է եւ Ղազախստանում, ի տարբերություն կարծես Հայաստանի, չի թիրախավորվում։ Ես չեմ հասկանում, ինչքան պետք է աշխարհից անտեղյակ մարդ լինի։ Ընդհանրապես ես աշխարհից չլինի, էլ այսինքն, ասենց իջած ու զարմանա, թե խի Ադրբեջանում որևէ կազմակերպություն չի կարող աշխատի։ Սեփական երկրի կազմակերպությունները վտարանդի են, փակված են, կամ ակտիվիստները նստած են բերդերում, կամ գտնվում են Եվրոպայում, այսինքն արտերկրում, այնտեղ ընդհանրապես որևէ մեկը չի աշխատում եւ հնարավոր չի աշխատել։ Այնտեղ միայն աշխատում են այն կազմակերպությունները հիմնականում, որոնք որ ստեղծվել են հենց պետության կողմից։ Այսինքն, այս նարատիվը փուչիկ է, այսինքն, այսպես ասած, այդ ես չեմ կարծում էլի, որ այդ մարդիկ, խելացի մարդիկ են, որ այդ շատ այդքան անտեղյակ են, թե խի չեն օրինակ նման հետազոտություններ արվում Ադրբեջանում։ Խելացի մարդիկ են, հնարավոր չի տեղյակ չլինեն, բայց եթե տեղյակ չեն, ուղղակի տեղեկացնեմ էլի, որ Ադրբեջանում հնարավոր չի ընդհանրապես որևէ գիտահետազոտական գործունեություն իրականացնել։ Լուրջ եմ ասում էլի, հնարավոր չի Ադրբեջանում։ Այդ երկրում, եթե նույնիսկ սեփական երկրի քաղաքացին ինչ-որ խնդրից խոսա, մեծ վտանգների է ենթարկվում, հավատացեք, ճիշտ ենք ասում, կարող եք ուսումնասիրել։